Ելի արենակիցներ, մի փոքր ուղակի համալրում։ Այսօր էլի տեսանյութը տեսած կլինեք, որ տղերքից մեկի եղտում են գետնին։ Այդ մեր ընկերներից է, մեր շրջապատում հայտի արտաշացի Գագոն։ Այդ տղեն ոչ ապրիլյա պատերազմի մասնակից է, ու բերման են ենթարկել այսօր։ Եվ 44 օրյա պատերազմին 54 օր մինչև նոյեմբերի 24-ը, մինչև նոյեմբերի 24-ը պատերազմի ընթացքում վիրավորում ստացած, բայց դիրքերից չիչած տղերքից է, ու ոչ երեք թշնամուն, որ իր հետ էր դուրս գալիս մարտի, ու ոմանք հայտնի կենդանիների կերպարանքով փորձում են այդ մարդկանց ներկայացնել, որ այդ մարդկանց անունները տվեք, թող սահման գնան։ Գագոյին հիմա թողեն, 10 րոպեից սահմանում կլինի։